Ողջույն իմ սիրելի հետևորդներ։ Բավականին երկար ժամանակ է, գրեթե 1 ամիս, դադարեցված են ինձ մոտ իմ եթերները, տեսանյութերը, վլոգները, թե YouTube-ում, թե TikTok-ում, կանտրված բազմաթիվ հարցեր, թե մեկնաբանություններում, թե անձնական, թե զանգի միջոցով, ինչ է պատահել, ուր եմ, ինչ են դադարեցված եթերները, չկան նոր տեսանյութեր։ Պատասխանեմ կարճ եւ հստակ։ Առաջին անգամ է կարելի ասել նման հոգեվիճակ, որ գրեթե 1 ամիս է ես դադարեցրել եմ ոչ մի խոսք, ոչ մի բառ, այսինքն այսպիսի հոգեվիճակ, որը կդրուկ ինձ համար վերջանում է, վերջացավ ամեն ինչ, առաջին անգամ է։ Խոսքը մեր Արցախի վերջնական կորստի մասին է։ Գրեթե 1 ամիս է, մինչև այս պահը կրկին ես ուշքի չեմ գալիս եւ չունեմ խոսքեր ասելու, արտահայտելու, նույնիսկ բողոքի, լացի, ջղայնության որևէ մի արտահայտչամիջոցով անգամ չեմ ցանկանում ոչ մի խոսք ասել, իսկ սա մարդու մոտ ամենավատ իրավիճակն է, որտեղ մարդը լռում է, էլ խոսելու, ասելու ոչ մի խոսք չունի։ Մեկ ամսյա այս դադարից հետո իմ այս տեսանյութը, այս վլոգը կլինի կարելի ասել միայն զրույց, շփում ձեզ հետ, մի փոքր արտահայտելով զարմանք, չնայած խոսքեր չկան ասելու, զարմանք այն բանի հետ կապված, որը հիմա կարտահայտեմ։ Վերջին մեկ ամսվա ընթացքում շատ լուր հետևելով, տեսնելով, որ շատ մարդկանց համար ամեն ինչ նորմալ է, սովորական, ապրում են իրենց սովորական եւ բարձր տրամադրությամբ, առավելություններով ներկայացված կյանքով, անգամ այն պահերին, որտեղ հստակ ցուցադրում են ապացուցված երեխաների, կանանց, աղջիկների, մեր արցախցիների մորթը, սպանդը Ստեփանակերտում, որից հետո պետք է լքեին Արցախը վերջնականապես, ես տեսնում եմ մարդիկ, որ այդ օրերին տեսանյութեր, ուրախ ինչ-որ առիթներ, TikTok-յան եւ այլ համացանցերում խաղեր, ասխոս, ուրախություն, որոշ մասի բիզնեսի մասին է մտածում, գովազներ, բիզնես, առանց նայելու այս պահին, որտեղ շատերի համար իր տուն տեղ հայրենիք կորցնելու ցավն է, իր երեխաներին, ամուսնուն, եղբորը, բենզալցակայանի այդքան վառված մարդկանց կոտորած է, իսկ շատերին ես նայում շատ հանգիստ, կոշիկի պարֆումերիայի հագուստի, չգիտեմ ինչ բիզնեսներ, իրենց մատն է հարդարման եւ այլն, տհասության ամենածայրահեղ աստիճանը, որտեղ քեզ բերում է խոսքի փակուղի, էլ չես ուզում ասել ոչինչ, ոչ քննադատել, ոչ խոսել, տեսնելով, որ համատարած մարդկային կեղտը, տգիտությունը, ցավին անկողնական լինելը այնքան շատ է տարածված, երբեմն դու փորձում ես լռել, էլ չխոսել, ցավը խեղդել քեզ մեջ։ Ես առ այս պահը ուշքի չեմ գալիս, բացարձակապես։ Մի կերպ հավաքել եմ ինձ, հավաքեցի եւ փորձեցի մտնել եթեր, խոսել, ներկայանալ, քանի որ տրված են հարցերը շատ-շատ բազմաթիվ, թե YouTube-յանի մեջում, թե TikTok-ում։ Էլ չեմ կարողանում այս թեմաներից խոսել, քանի որ այն ամենամեծ ցավն է ինձ համար, իմ կյանքում, գիտակից մարդկանց կյանքում, քան մնացած ուղակի կյանքը ապրող վայրող մարդկանց, որը շատերի համար համարում են քաղաքականություն։ Դրա համար հնարավորինս փորձեմ այս թեմային չանրադառնամ, իմ հիասթափածությունը թե ազգից, ազգի տեսակից, զինվոր, զինվորական, հայ ազգի տղամարդիկ, պայքարողներ, երկիր, տուն, տեղ, ընտանիք պահող, ընդդիմադիր կոչված խայտառակ զանգված ժողովրդին, հավատացող այն զանգվածին, այսպիսի փորձության ենթարկելը, առավել թիկունքից հարվածելը, էլ չասեմ, ժեխազանգված երկիրս, տուն ու տեղս, մեր հայրենիքը, մեր հոգեվիճակը պղծող, քանդող զոմբիա զանգվածներին, իրենց փնթիապետի, կեղտապետի հետ միասին։ Եթե ես այս մասին շատ երկար խոսեմ, էլ ավելի հուներից դուրս կգամ, անգամ բառապաշարս կտրուկ կփոխի շատ վատ ուղությամբ։ Դրա համար ելնելով, տեսնելով այս ամեն ինչը, որ շատ հանգիստ են տանում, ամեն օր, օր-օրի կորցնելով ամենը, տեսնելով այն վերջին ցավը, ինչպես կարելի է Արցախը վերջնականապես տան հանգիստ վերջացնել, ու ազգը, զինվորականը, հայ տղամարդը հանգիստ նստած իր տանը, իր մեքենաներում, իր վայելքներում, ընդհանրապես ոչ մի քայլ չանել, հիասթափվածությունից, խորը ցավից, այդ ներքին տանջանքից, տառապանքից, անգամ իմ անձնական կյանքի, իմ գործերի մեջ են առաջացել անհետարկություններ, էլ ոչինչ չեմ ուզում, չեմ ցանկանում ոչինչ անել, կարծես կյանքի դադար է։ Ինքներդ տեսնում եք, վերջի 1 ամիսն է գրեթե տեսանյութեր չունեմ։ Եվ զարմացած հետևում եմ այն տականք զանգվածին, որոնք այս պահին նույնպես
իրենց վայրկների, իրենց կյանքի, իրենց բիզնեսների մասին են մտածում, ամբողջ համացանցը իրենց ուրախ կյանքն է կարծես ոչինչ չի եղել։ Եվ Աստծու օղակով պտույտով ցանկանում եմ այդ մարդիկ ապրեն նույն ապրումները, զգան այն նույնը, ինչը զգացել է արցախցին, կորցնելով իր տունտեղը, այնտեղի իր բիզնեսները, նույնը պետք է զգաք դուք։ Այն մարդիկ, անզգան մարդիկ, որոնց համար վերջնականապես չեն զգում ոչինչ և վայելում են իրենց կյանքի լավագույն պահերը։ Թքած, թե ում ինչ է եղել, առանց մտածելու, որ իրենց ապրած տունը, իրենց կատարած բիզնեսը, իրենց նստած տեղը նույնպես վտանգի տակ է, որը շատ շուտով կհասնի բոլորիս։ Ամանչում եմ, գետինն եմ մտնում, ժամանակին իմ համար մեծ հպարտանալիք, իսկ այժմ իմ ազգային պատկանելիության համար։ Հիմա, սիրելի իմ հետևորդներ, կրկին միանում եմ ձեզ, հավաքելով ուժերս, ինչքան որ հնարավոր է, փորձելով ինքս դառնալ անտարբեր, փորձելով մի փոքր իմ կյանքը կառավարել, քանի որ ոնց հասկանում եմ, ինչ վատ իրավիճակ էլ որ լինի, անզգամ մարդիկ բոլորը ապրում են իրենց հետարքի կյանքը, պահերը, վայրկները, անմիջապես ես իմ տեսակ մարդիկ տանջվելով, տարապելով մենք կորցնենք մեր աշխատանքը, բիզնեսը, մեր ապրելու յուրաքանչյուր օրը, այո, մեր հմայքները, մեր վայելքները, որոնք բոլորը ամեկը միտեղ վայելելու են, ապրելու են, այսինքն վերջում տուժված անձինք դուրս են գալու։ Մենք փորձեմ անցնել առաջ, միանամ իմ գործերին, իմ աշխատանքներին, իմ տեսանյութերին, շատերի համար օգտակար ուսուցողական ամբողջը, որը գրեթե տուժել է, բաց եմ թողել, կարճ ասած, միանում եմ ձեզ, իմ սիրելի հետևորդներ, միանում եմ իմ YouTube-յան, TikTok-յան և այլ հարթակներում, աշխատանքներ շարունակում եմ տանում եմ առաջ և կան շատ հետարքիր նորություններ, մի փոքր անցում անմիջապես անելիքներին։ Սիրելի հետևորդներ, շատ եմ նկատել, YouTube-յան և TikTok-յան հարթակներում ունեք տրված շատ հարցեր, չմտածեք անտարբերությունը, չեմ տեսնում, առավել եւս կարևոր տեսանյութերին, այնտեղ TikTok-յան հարթակում, որ մեծ արձագանք է ստացել, լուսաբուժության հետ կապված, ես խոստանում եմ ձեզ, շատ շուտով, արագ 1-2 օրվա ընթացքում ես կպատասխանեմ ձեր բոլոր տրված հարցերին գրված մեկնաբանություններում, հենց այսպես տեսանյութի միջոցով, քանի որ մեկնաբանությունները շատ են, ամբողջը գրելով կստանաք ձեր տրված հարցի պատասխանները տեսանյութի ձևով, ինչ հարց տվել եք դուք ինձ։ TikTok-յան հարթակի սիրելի հետևորդներ, ձեր գրած մեկնաբանությունների ամբողջ պատասխանները ամիջապես կգտնեք նոր տեսանյութով իմ էջում։ YouTube-յան հարթակի կրկին իմ հետևորդներ, ես գալիս եմ, միանում եմ ձեզ, պատասխանում եմ ձեր բոլոր մեկնաբանություններին և ավելացնում եմ նոր տեսանյութեր, էլ ավելի էֆեկտիվ, էլ ավելի հետաշքիր, էլ ավելի ուսուցողական և շատ կարևոր ձեզ համար։ Իսկ ինչ է արվել վերջին մեկ ամսվա ընթացքում, անկախ ամենից կատարվել են շատ հետաքրքիր իրադարձություններ։ Վերջին մեկ ամսվա ընթացքում կա շատ ասելիք, շատ ներկայացնելու բաներ, շատ հետարքիր իրավիճակներ են առաջացել, շատ ասելիքներ կան, ինչ եմ արել, ուր եմ գնացել, որտեղ եմ եղել, ինչեր եմ ձեռք բերել, շատ մանրամասներից սկսած մինչև ամենամեծ, գլոբալ, ինչ նորություններ կան, ամբողջը նկարահանումներով, տեսանյութերով պահպանված է, այն կմոնտաժեմ, գեղեցիկ տեսանյութ կկազմեմ և կներկայացնեմ ձեզ։ Եվ երբեմն մտածում եմ այսպես. Ինքս իմ տեսակով լինելով ակտիվ, ուրախ մարդ, իմ կյանքում միշտ շատ փորձություններ են լինում իմ այդ տեսակը կոտրելու, փակելու, փոխելու ավելի մռայլ, կողպելու համար, բայց դա այդպես չէ։ Մարդկանց կյանքում, մարդու կյանքում ինչքան որ նեղություններ, վիշտ, տխրություն, ցավ, սև, մութ օրեր որ լինում է, մարդը իր տեսակով ինչպես որ կա, նա պետք է արտահայտվի, որ կարողանա ապրել։ Այսինքն անգամ այդ վատ օրերին, վատ տեսակներին երբեմն ցանկանում ես հագնվել վառ գույներով, երգել, ուրախանալ, հումոր անել, կատակել, ակտիվանալ, քո ակտիվությունը ցույց տալ, այսինքն դա նաև կյանքի մեր մյուս ընթացքն է, մյուս բնույթն է, փորձելու եմ կրկին ներկայանալ որպես ուրախ, ակտիվ, ովքեր ինչպես որ ինձ գիտեն, շատ հումորով, շատ կյանքով լեցուն նույն Կարինեն, քանի որ այն ինձ սպանում է նմանատիպ փակ կյանքով լռություն, մռայլություն այս կերպ ապրել դիմանալը, իհարկե երբեք չմոռանալով, երբեք չմոռանալով այն ցավալի տարիները ու այն ինչ որ կա, որ մենք անցնում ապրում ենք հիմնականում կապված երկրի հետ, գնահատել դիմացինի վիշտը և ցավը, բայց իմ տեսակին տիրապետել այլևս անհնար է, ես պետք է ուրախանամ հումոր, կատակներ, ասուխոս, չարաճճիություն, երգ, պար,
Գեղեցիկ հակ ու կապ վառ գույնզգույն կյանք, որ այն ինձ համար հետարքիր լինի։ Գրեթե 1 ամսից ավել երկար մռայլ մնալ հնարավոր չէ։ Ես ինքս կանցնեմ իմ կյանքին, քանի որ այն դժելով որևէ մի օգուտ, որևէ շնորհակալություն չի բերում ոչ մեկի կողմից։ Միայն դժում եմ ես, ինքս եւ իմ տեսակը։ Կրկին այս պայից սկսած այսուհետև միանում եմ ձեզ շատ հետաքրքիր լինելու իմ TikTok-յան հարթակում, YouTube-յան հարթակում, ամեն ինչ օգտակար ձեզ, ուսուցողական, ամեն իմ մեկ տեսանյութի դիվլոգներից պետք է քաղել մի լավագույն բան ձեզ համար օգտակար։ Իսկ նոր տեսանյութեր, որոնք կտեղադրեմ, կրկին հիշեցնեմ, թե ինչեր են կատարվել 1 ամսվա ընթացքում, հիմնականում շինարարությունը, որը ընթացքի մեջ է, շարունակվում է, շարունակվեց, գրեթե հասցրեցինք ավարտին, ինչ արեցինք, ինչպես ստացվեց, ամբողջը նկարահանել եմ, ցույց կտամ, թե որ կետում ենք մենք շինարարության, կարելի ասել գրեթե ավարտին, ամբողջը իմ ճաշակով, իմ պատկերացմամբ, իմ դիզայնով, հաջորդ իմ տեսանյութերում կտեղադրեմ տվյալ վլոգների շարունակությունը։ Դե սիրելի հետևորդներ, կրկին ես եկա եւ միացա ձեզ։ Սպասում եմ մեզ շատ հետարքիր եւ հաճելի տեսանյութեր, վլոգներ։